Hanun hor yebort foyevok prinser po amen. Mer Tere Hisus Khristos avetaran ner karozum. Mi tan mech el gtnvum yev jorte khrnvel er Khristosi shurje. Astvatsayin zorutyun yev ornutyun er ichnum amenki vra. Vomank hoku khaghutyun, mkhitarutyun yev astvatsayin ornutyun en stan. Vomank tsaveri hivandutyunneri bzhushkutyun, aghteri amokum en stan. Yev ayspes ժողովուրդը խելակորույս գնում էր Քրիստոսի ետևից, որովհետև գտել էին իրական աղբյուրը փրկության, շնորհաբաշխության։ Եվ հա միանդամալ լույս էին մոտեցնում Քրիստոսին, բայց քանի որ լիքն էր ժողովուրդը թե տան մեջ, թե դուրսը, դռնով մտնելու հնարավորություն չկար, ուստի վերցրեցին անդամալույսին մահիճով 4 հոգի, բարձացան այն տան տանիքը, որտեղ Քրիստոս էր գտնվում, բացեցին առաստաղը, այսօրվա տների նման չէին հին տները, պարզ հասարակ առաստաղ ունեին միգուցե փայտից կամ ծղոտից պատրաստված և դժվար չէր առաստաղը բացելը, տանիքը բացեցին և անդամալույցին 4 հոգով, 4 թելերով մահճի մեջ դրված իջեցին Քրիստոսի առջև։ Մեր Տերը նայեց տանիքի անցքին, տեսավ, թե այս մարդիկ ինչ մեծ նեղություն ու դժվարություն են կրել, թե ինչ հնարամատություն են ցուցաբերել, բարձանալ տանիք, քանդել, մահիճը իջեցնել, թելերով կախված իջեցնել տիրոջ մոտ։ Ասաց, սա մեծ հնարք են սրանք բանեցրել, և ոչ միայն գնահատելի է նրանց հնարամտությունը, այլ նաև նրանց հավատքը, որտև վստահաբար գիտեին, որ այս բոլորից հետո իրենց բարեկամ, իրենց հարազատը, իրենց եղբայրը պետք է բուժվի, և տեսնելով նրանց հավատքը, Քրիստոս ուրիշ բան է ասում. Հողնված լինեն քո մեղքերը։ Այստեղ կրկնակի շփոթմունք է առաջանում։ Փարիսեցիների օրենսգետները, որ հավաքված էին և նախանձից այրվում էին, չարությունից կուրանում էին, որ մենք այսքան ժողովուրդ չենք կարողանում հավաքել, ժողովուրդը մեր հետևից չի գալիս, ինչպես է այս Հյուսնի որդին նազովրեցին այսքան ժողովուրդ հավաքում իր հետևից, ինչպես է ժողովուրդը խելակորույս գնում նրա ետևից, և անմիջապես որսացին, ով է սա, որ մեղքերին թողությունը տալիս։ Մտածում էին, թե իրենք էլ են հայտնագործություն արել, այժմ կարող են որսալ Քրիստոսին, միայն Աստված կարող է մեղքերին թողություն տալ։ Ով է սա, որ մեղքերին թողություն է տալիս, հայհոյում է։ Իսկ ժողովուրդը շփոթմունքի մեջ էր, որովհետև մտածում էր, որ անդամալույսին կբուժի, այդքան հոգևոր գիտակցություն չունեին դեռևս ժողովուրդը, որ հասկանային, թե ինչ է ասում Քրիստոս, բոլորի առջև է ասում, բացահայտ է ասում, որպեսզի ժողովուրդը մարմնավոր գիտակցությունից բարձրանա հոգևոր գիտակցության։ Քրիստոս լավ տեսնում էր, թե ինչու համար են այդ մարդիկ եկել, ինչ են ուզում, բայց ուրիշ բան ասաց, թողնված լինեն քեզ քո մեղքերը։ Սա դաս էր բոլորի համար, որ ներկա են գտնվում։ Մեր Տերն ուզում էր ասել, որ հիվանդությունը մեղքի արդյունք է։ Եվ եթե մեղքերի թողություն ստանանք, հիվանդությունների բժշկություն էլ կստանանք։ Տիեզերական չարիքը տիեզերական մեղքի պատիժն է, որտև երբ մարդիկ մեղք գործեցին, բոլոր անխտիր գործեցին, ուստի բոլոր անխտիր պատժվեցին, թե ով ինչպես պատժվեց, ով ինչի համար պատժվեց, դա մեզ հայտնի չէ, և չենք էլ կարող ասել, թե ում մեղքով էր
այս անդամալույծը մահիճը ընկել իր մեղքով էր, մի գուցե, չգիտենք, բայց որ մեղքերի թողություն ստանալով, նաև հիվանդություն բժշկություն պետք է ստանալ, հայտնի դարձավ, որտև մեր Տերը շարունակեց և ասաց. Ինչ եք կարծում, ավելի հեշտ է մեղքերին թողություն տալը, թե հիվանդություններին բժշկություն տալը, և ինչու եք դուք քրտմնջում ձեր մտքում, ձեր սրտում, ով կույրեր, ով չարացած սրտով մարդիկ, չեք հավատում, որ մարդու որդին կարող մեղքերին թողություն տալ, ուստի համոզվեք, և հիմա քեզ եմ ասում անդամալույց, վեր կաց, վերցու քո մահիճը և գնա քո տունը, և անմիջապես վեր կացավ, վերցեց այն, ինչի վրա պառկել էր, և գնաց իր տունը, և բոլորը ուրախացան և հառավորեցին Աստծուն, ասացին այսպիսի հրաշք չենք տեսել, և առավել ևս ուրախանում էին, որովհետև պապանձեցնում էր փարիսեցիներին ու սադիկեցիներին, որոնց գետնեին, որոնց չէր շիրում ժողովուրդը, գիտեին, որ կեղծավոր էին, գիտեին, որ արծաթասիր էին, ոչ թե ի բարորություն, այլ ի չար էին իրենց իշխանությունը գործադրում մարդկանց հանդեպ. Այս պատճառով հասարակ ժողովուրդը միշտ էլ ուրախանում էր. Եվ կարծեմ, թե մեր Տերը Հիսուս Քրիստոս գեղեցիկ դաս տվեց, թե անդամալվիցին, թե նրա հետ եկող չորսը մարդկանց, թե ժողովրդին, որովհետև տեսնելով անդամալույցին բերող մարդկանց հավատքը, ոչ թե այդ մարդկանց պատասխանեց, այլ անդամալույցին ասաց, մեղքերի թողություն ստացիր, վերցու քո մահիճը, բժշկվիր, գնա քո տունը, այսինքն ուրիշների միջնորդությունը, բարեխոսությունը, չարչարանքը, հավատքը կարող է հիվանդին բժշկություն տալ, որտև հիվանդը այլևս ինքն իր համար չի կարող ոչինչ անել, որտև ինքը արդեն իր մեղքերի պատիժն է կրում և դրանից ավել իզորու չէ անել, բայց հիվանդի խնամող ծնողները, որդիները, եղբայր քույրերը կարող են հիվանդին օգնել, իրենց աղոտքներով, իրենց պաղատանքներով, իրենց ողորմություններով աղքատին, Աստված կտեսնի և կբուժի։ Ինչպես Դանիել մարգարերը Նաբուկոդոնոսոր արքային ասաց, «Քո մեղքերին թողություն տուր աղքատներին ողորմություն անելով»։ Աղքատներին ողորմություն ա և մեղքերի թողություն գտնես, ասաց Դանիել մարգարեն Նաբուկոդոնոսոր արքային։ Ուստի շատ կարևոր է հավատքը և հավատքից բխած գործերը, որոնք թե մեղքերին թողություն և թե հիվանդություններին բժշկություն են պարգևում։ Նաև ժողովուրդն էլ սովորեց, որ հիվանդությունները մեղքերի պատճառով են առաջանում, քանի դեռ չկար մեղքը աշխարհում, չկար նաև հիվանդությունը, երբ մեղքն աշխարհ մուտք գործեց, դրա հետ նաև հիվանդությունը ցավն ու հեծությունը մոտ գործեցին։ Օրհնյալը մեր Տերը Հիսուս Քրիստոս, որ այսօր այսպիսի գեղեցիկ դասեր մեզ տվեց։